Արևս ես 24 TV-ին շարունակում է իր աշխատանքը եւ այս պահին ուղիղ միացմամբ տեսակապով հարցազրույց ենք վարելու Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Վիգեն Խաչատրյանի հետ։ Պարոն Խաչատրյան, շնորհակալություն, որ միացել եք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես ստացվեց, որ Ադրբեջանը ընդամենը 44 օրում ստացավ այն, ինչի համար պայքարում էր մոտ 30 տարի։ Այս հարցի պատասխանը շատ երկար բարակ վերլուծությունների կարոտ է, որտեղ մի բառով դա դժվար է ասել, բայց ակնհայտ է, որ դա արդյունք է մեր կողմից, նկատի ունեմ մեր իշխանությունների, անցյալի և ներկայի իրավիճակի ոչ ադեկվատ գնահատման։ Ես կարծում եմ, որ գործող իշխանությունը ինչ-որ առումով վարչապետը նաև խոստովանեց, որ չէին սպասում նման զարգացումներ։ Դա խոսում է նրա մասին, որ իշխանությունը իր մակարդակի վրա չի գտնվել։ Իշխանության բուն պարտավորությունն է տիրապետել իրավիճակին, ունենալ ստույգ տեղեկատվություն և համապատասխան քայլեր ձեռնարկել։ Սա այն դեպքը չի, որ կարելի է սխալվել, բայց ակնհայտ է, որ սխալ է թույլ տրվել։ Այսպես ես այսինքն սա ոչ միայն Ադրբեջանի հաջողությունն է, սա նաև պիտի մենք դա ընդունենք, որ հետագայում չկրկնվի այս սխալը, սա մեր պարտությունն է այն առումով, որ մենք չենք հաշվարկել, որ կարող են տեղի ունենալ ահաբեկչական հարձակում Արցախի ու Հայաստանի վրա, որ կարող է մասնակցել թուրքական բանակը, որ կարող են մասնակցել ահաբեկիչներ, որ իրականում, ինչ վերաբերվում է տարածքային ամբողջականության Ադրբեջանի, պարզվում է, որ մենք այդ առումով որևէ դաշնակից չենք ունեցել, որով մեզ հետ համակարծիք լինեն։ Այսինքն մենք իրական իրավիճակը թերագնահատելու արդյունքում ունեցանք մեծ կորուստներ, որը ես չեմ համարում, այսպես ասած, ինչ ասեմ, որ ճիշտ արտահայտվեմ, սա իհարկե ողբերգություն է, բայց սա վերջ չի, մենք կարող ենք ցանկացած սխալ, ցանկացած գրիպում կարելի է ուղել, եթե ճիշտ հետևություններ արվի։ Հիմա մենք արդեն պիտի ոչ խոսենք Ադրբեջանի հաջողության մասին, այլ հասկանանք, որ դա մեր անհաջողությունն է, որը մենք պիտի հաղթահարենք, բայց սա ենթադրում է լրիվ այլ աշխատանք և ոչ հրապարակային իհարկե։ Մենք անում էինք առավելագույնը մեզնից կախված, որպեսզի առավելագույն պատկեր ունենանք մեր դաշնակիցների հետ։ Եվ արդյոք մենք մեկ անգամ առհասարակ չենք նայել տարածաշրջանային զարգացումներին հենց այն աչքերով, ինչը իրականում կար, այսինքն մեկ անգամ չէ, որ մենք բարձրաձայնել ենք այն մասին, ես նկատի ունեմ փորձագիտական դաշտը, որ թուրք-ադրբեջանական տանդեմը պատրաստվում է լայնածավալ ահաբեկչական պատերազմի։ Դժբախտաբար, ինչպես գործող իշխանության լծակների մոտ նկատի ունեմ խորհրդարանում քաղաքական ուժերը, այնպես էլ այն քաղաքական ուժերը, որոնք բացահայտ այսօր հավակնում են գալ իշխանության, իրենց մեջ ուշ և իմաստություն չեն գտել ականջալու լինել փորձագետների, հասկանալ նրանց կողմից առաջ քաշվող խնդիրները և կյանքի կոչել դրանք։ Սա հավասարապես վերաբերում է գրեթե բոլորին, ես չեմ ասի ամբողջության բոլորին, և նրանք, ովքեր հրապարակում այսօր պահանջում են Փաշինյանի հրաժարականը, սա հավասարապես իրենց խայտառությունն է բոլորի։ Ես չեմ կարող այսօր համաձայնվել այն հարցադրումի հետ, որ տեղի ունեցել դավաճանություն, իհարկե դավաճանություն տեղի չի ունեցել։ Ես չեմ կարող այսօր համաձայնվել այն առաջարկների հետ, որ հերիքը մենք այսօր Փաշինյանի ձեռք ազատվենք և վաղը մենք կվերականգնենք Արցախի տարածքային ամբողջականությունը։ Սա արդկածախնդրություն է, բայց այն, որ գործող իշխանությունը պիտի այս ամենի պատասխան ու բացատրությունը տա, այն, որ անհրաժեշտության դեպքում մենք պիտի ունենանք նոր իշխանություն, որը կարողանա բանակցել այս հարցերի շուրջ, սա ակնհայտ է, բայց սա չի ենթադրում հանրահավաքներ, սրանք հանրահավաքային նյութ չեն, բոլոր նրանք, ովքեր այսօր հանրահավաքով են փորձում այս հարցերի պատասխանը գտնել, նրանք տանում են մեզ իրոք կործանման արդեն, դա չի կարելի թույլ տալ։ Մյուս կողմից անթույլատրել է իշխանության վարկագիծ այսօր։ Գիտեք ինչ, կա պետական կառույցներ, կա անվտանգության խորհուրդ, կա ազգային ժողով, կա կառավարություն,
կա հասարակություն, կան հեղինակավոր մարդիկ, կան փորձագետներ, կա վերջապես հասարակություն։ Ուր են այդ բոլորը։ Այդ ձեր թվարկածները ուր են։ Փորձագետները, ուրեմն իշխանությունը պիտի իր մեջ ուժ գտնի, մտնի երկխոսության մեջ, որպես քաղաքական իշխանություն, հասկանա իր սխալները և գիտակցի, որ կան սխալներ, որոնք պիտի ուրուշի ուղի արդեն։ Միշտ չի, որ մարդ իր սեփական սխալը կարող է ուղղել, բայց այդ ուրիշը չպիտի ծնվի հրապարակում, այդ ուրիշը չպիտի ծնվի, ուրեմն, այս վայ սենց հայրենասիրական ճառերի շուրջ կամ ազգասիրական։ Սրանք լուրջ, մենք լուրջ վիճակում ենք այսօր որպես պետություն, չգիտակցել սա շատ վտանգավոր է։ Եվ ես տեսնում եմ, որ գործող իշխանությունը սա անհրաժեշտ լրտությամբ, չխորությամբ չի գիտակցում։ Փոխանակ մտնել երկխոսության մեջ հրապարակ դուրս եկած արկածախնդիրների հետ, պետք է հաշվի նստել հասարակության հետ, քաղաքական մյուս ուժերի հետ, փորձագետների հետ, պետական կառույցների և աշխատել նրանց հետ օր ու գիշեր։ Պարոն Խաչատրյան, օր ու գիշեր մենք այսօր պիտի աշխատենք, որտեղ այնինչ այսօր տեղի ունենում հրապարակում, այդ 17 կուսակցությունները Ալիև ուրիշ բան չէր էլ երազի, քան նման գործակալներ ունենա Հայաստանը, որտեղ նրանք ինչ որ այսօր անում են, ջուր են տեսնում Ալիևի ջրաղացին։ Նրանք փաստորեն ուզում են այսօր ասել, որ մեղավորը վարչապետն է Հայաստանի։ Նրանք փաստորեն արդարացնում են այդ վայրակ հարձակում Ղարաբաղի վրա։ Այս բոլորը պիտի այսօր հանգիստ վերլուծել, առանց սպիտակավորելու, առանց թշնամանք ստեղծելու, առանց ահաբեկելու, որ արյուն կթափվի, եթե չգնա, սա չի կարելի անել։ Ես ուզում եմ ասել, որ Հայաստանում կան բավականին խոհեմ ու լուրջ ուժեր ու անհատներ, որոնց հետ իշխանությունը այսօր աշխատի։ Դժբախտաբար առեսօր մեր գործող իշխանությունը այդ հմտությունը աշխատել, ձևավորել թիմ, հաշվի նստել մարդկանց հետ չի դրսևորել, ինքնա մեկուսացել է և այսօր հայտնվել է պաշտպանվողի վիճակում, որը վայել չի իշխանությունը նախաձեռնության հանդես գա, ոչ թե պաշտպանվի։ Ձեզ համոզիչ են թվում այն փաստարկները, որոնք բերվում են իրարամերժ երկու երկրների հայկական պետությունների ղեկավարների կողմից? Մասնավորապես Արայք Հարությունյանն ասում է, մեր մենք մարդկային ռեսուրս չունենք, մի քանի 100 հոգի են եւ դրանով Շուշին չէ իր պաշտպանի։ Հաջորդ օրը Փաշինյանն ասում է 20-25 հազարանոց զինվորների կյանքը փրկվել ստորագրելով։ Հիմա եթե միտեղ խնդիր կա, ինչու այս մյուս տեղից չի գնում այնտեղ։ Դրանպես եւ եթե չստորագրվեր, կորցնենք Ստեփանակերտ եւ այլն եւ այլն։ Հակասությունների կծիկ կա, ես բոլորը չասեմ։ Ձեզ համոզիչ են այն այսպես ասենք, հա, ընդհացակարգը, որի ականատեսը մենք եղանք։ Ես ինքս համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանը այդ ստորացուցիչ համաձայնագիրը չստորագրելու հնարավորությունը ավելի չուներ։ Այդ առումով անդրադառնալ այդ քայլին որպես սխալ, որպես դավաճանություն կներեք թեթև սուլիկություն։ Դա արդեն տեղի է ունեցել։ Բայց մինչ այդ ասում են որոշ տարբերակներ է առաջարկվել, որոնց նա մերժել է։ Նորից եմ ասում, այս բոլորը համապատասխան պետական կառույցներով կքննարկեն։ Ազգային ժողովի փակ նիստ հրավիրել, հրավիրել Արայիկ Հարությունյանին, անվտանգության խորհրդի նիստ հրավիրել, կառավարության նիստ անցկացնել, այդ նույն 17 ընդդիմադիրների հետ փորձել երկխոսության մեջ ունենալ։ Չկան այդ կառույցները, պատգամավորները չկան, կառույցները չեն աշխատում, պետական ինստիտուտները ըստ էության կարծես թե առայժմ չեն գործում։ Ես ասում եմ, դա անթույլատրելի է այսօր, չի կարելի դա անել։ Կան, ուղղակի չեն գործում, չի կարելի ասել, վերացել են, այդ բոլորը կան։ Եվ այն, ինչ որ այսօր իմ քայլը խմբակցությունը ի պատասխան այսպես վերջնագրեր են ներկայացնում միմյանց, սա լուծում չի։ Թերևս միակ ադեկվատ պահվածք այսօր դրսևորվում է հանրապետության նախագահը, որը համարժեք է իրավիճակին այդ պետական ղեկավարի վարկագիծը։ Քիչ թե շատ հավասարակշռված հանդես է գալիս ազգային կոնգրեսը, բայց գործող իշխանությունը և նրանց մոլի ընդդիմադիրները դրսևորում են անհերատեսություն։ Սա անընդունելի է ինձ համար, ինձ համար սա լրիվ անընդունելի է։ Մենք այն ազգը չենք, որ ես այսօր այս դժբախտության մեջ ջուր լցնենք թշնամու ջրաղացին։ Ինչ է նշանակում կազմակերպել այս հրոսական խմբերը, ջարդել ազգային ժողովը, ծեցի ենթարկել ազգային ժողովի նախագահին, ինչ է նշանակում հրապարակում ինչ որ բաներ ցուցադրել։ Մենք այդ ազգը չենք։ Պարոն Խաչատրյան, մարդկանց ցասումը արդարացված չէ։ Գիտեք ինչ կա, մարդկանց ցասումը, իմ մոտ էլ ցասում կա, այդ ցասումով չի կարելի 10 օր ապրել։ Եղավ ցասում, պիտի ցասումն էլ պիտի դատապարտվի, որ չի կարելի այս պահին ցասումն դրսևորել։ Ես ասում եմ,
մենք այս ամենը հաղթահարելու հնարավորություն ունենք։ Մենք համապատասխան ներուժ ունենք այս վիճակից դուրս գալու։ Մենք գերիչ ենք ոչ Նիկոլ Փաշինյանի, ոչ 17 կուսակցությունների ան, այսպես ցանկությանը գալ իշխանության։ Մենք դրա գերիչ ենք։ Բայց ասում են, իշխանության չեն գալիս մենք։ Ես ասում եմ, այսօր հիմնական պատասխանատվություն կրողը գործող իշխանությունն է։ Ես չեմ տեսնում, որ գործող իշխանությունը ականջալուր է լինում սթափ մարդկանց։ Դա կոպիտ սխալ է։ Շատ լավ, պարոն Խաչատրյան, այդ փաստաթուղթը ինչ ներկուս ես ուղղակի ձեզ հարց տամ։ Դուք ինչպես եք պատկերացնում Նիկոլ Փաշինյան ինչպես պիտի բանակցի Հիմալիևի հետ, որպես ինչ, որպես պարտված ղեկավար։ Ես չգիտեմ, եկեք արձանագրենք ինչ ունենք, եթե մենք պարտվել ենք, ապա սա ինչ փաստաթուղթ։ Ես ասում եմ, Նիկոլ Փաշինյանը ծանր ժառանգություն ստացել։ Նիկոլ Փաշինյանը շատ վերջերս անվտանգության ծառայության պաշտոնազրկված պետը հոյակապ բարեր ասեց։ Որևէ մեկից պակաս հայրենասեր չի, որևէ մեկից պակաս ազնիվ չի, որևէ մեկից պակաս լավ ցանկություններ չունի, բայց դա քիչ արդյունավետ աշխատելու համար հիմա։ Այսինքն այստեղ մենք ամենակարևորը, ես ինձ իրավունք եմ վերապահում ասել, պիտակավորումներից հեռու մնալ, դավաճան, չգիտեմ ինչ ասեմ, բախտախնդիր բան, այդ բոլոր պիտակները մի կողմ դնենք, մենք բոլորս հայ ենք, մեր պետությունը, այդ թվում Արցախը, մեր հայրենիքը, վտանգված է լուրջ, մենք դիսթափվենք եւ թարգենք իշխանության համար կռիվ տալուց, դրա ժամը ոչ պահելու առումով, ոչ վերցնելու առումով, հլա մի հատ քննարկեք, ծանրու թեթև արեք, եկեք այդ հետևությունների, պարզ ասեմ, ակնհայտ է, որ երկար ժամանակ մենք ապրելու ենք երկու կներեք բաց ասեմ Թաշնամի պետությունների հարևանությամբ, ոչ մենք ենք վերանալու, ոչ իրանց ենք վերացնելու, բայց մենք չպիտի մեր բոլոր կամուրջները երբ խոսելու նրանց հետ բացառենք, ակնհայտ է, որ մենք ունենանք հզոր բանակ, բայց հզոր բանակ ունենալու համար ունենալ հզոր տնտեսություն, հզոր տնտեսություն ունենալու համար, եթե ավարտեմ, մենք ունենանք ոչ կոռումպացված իշխանություն, ոչ կոռումպացված իշխանության համար նաև անհրաժեշտ է անկախ դատական համակարգ, խոսքի ազատության ինստիտուտ։ Հիմա այն ուժերը, որոնք ուզում են գան իշխանության, ակնհայտ է, որ այս առիթը այս ամեն ունենալու ունեցել են եւ հայտարարվել են, ակնհայտ է, որ այս նոր իշխանությունը այս ամենը լավ չի գնահատում, ուրեմն սա պետք է լուրջ քննարկենք եւ հասկանանք, որ լուծում է պետք, բայց նորից եմ ասում, լուծումը հրապարակում չի, հրապարակում կործանում է։ 44 օր հաղթում էինք ու հանկարծ պարտվեցինք, ձեզ համար պարզ է ինչու։ Գիտեք ինչ կա, շատ տարօրինակ դեր ու առաջորդանից ասվել մենք պարտվելու ենք, դա նորմալ վարքագիծ է պատերազմող երկրում, թե չի դրան։ Իսկ եթե պարտվում ենք, ինչու 44 օր պարտվել եւ ոչ 4-րդ օրվանից հասկանալ ու գիտակցել դա։ Այդ առումով ես կարծում եմ, վարչապետ Փաշինյանը շատ անկեղծ է եւ շատ ազնիվ է այդ առումով, ու շատ ուղղակի է ասում, որ իսկ ինչ դուք իսկ կպատասխանեիք իհարկե, դավաճան, ազգադավ, այսինքն ինքը իր քաղաքականության ու մյուսների քաղաքականության, որոնք իրանից դժգոհ են, գերին դարավ։ Կներեք, ես այս սերունդից եմ, որոնք 97 թվին հրաժեշտ տվին քաղաքականության, ասելով դուք սխալ եք, մենք ճիշտ ենք, բայց հիմա պետք չի դրա մասին մենք հիմա հիշեցնենք ու բանան երեսով տանք, անցավ այդ ժամանակը, հիմա նոր իրավիճակը, բայց ես նոր իրավիճակում մեզ պետք է նորից եմ ասում հասկանալ 4 կարևոր բան, հիմա ես հետակավարտեմ, ուժեղ բանակ, զարգացող տնտեսություն, անկախ դատական համակարգ, խոսքի ազատություն, ոչ կոռումպացված իշխանություն եւ 6-րդը, ամենակարևորը, դաշնակից, եթե չասեմ դաշնակիցներ, այս 6 խնդիրները լուծելու համար ասում են, որ այդ 6-ն են նոր որակի իշխանություն, բայց այդ նոր որակի իշխանությունը որևէ աղերս չունի նրանց հետ, ովքեր ձգտում են իշխանության, նրանք որևէ ընդհանուր բան չես խնդիրների հետ, այս ամենը լուրջ կնարկենք։ Ես կարծում եմ, պիտի հայտարարվի ընտրությունների ժամանակ, երբ ենք դա անելու, ոչ թե հենց հիմա հնարավոր չի, միգուցե մենք համակարգը փոխենք, անցնենք նախագահականի, որտեղ չկա մի հասունացած քաղաքական ուժ այսօր Հայաստանում, որ այս հարցերը իր վիճակի լինի լուծելու, չկա այդ ուժը, ու հրաշքով չի ծնվելու, միգուցե մեզ լուսավորյալ առաջնորդ է պետք առ ժամանակ, այսինքն մենք ես բոլորը ծանր ու թեթև անենք, նոր գնանք ընտրությունների, իսկ ներողություն այդ իշխանության հոտն առած մարդկանց համար թանկ չեն այդ մարդիկ, որ ամեն օր հրապարակներում վարակվում են ստանալու։ Պարոն Խաչատրյան, ինչ ընտրություն։ Պարոն Խաչատրյան, 2 օրից հանձնվում է 12,000-անոց Արցախի, 10,000 ուրեմն քառակուսի կիլոմետրը, ինչ ընտրության մասին է խոսքը, մենք պետք է հասկանանք ինչի համար է հանձնվում։ Ես նորից եմ ասում, այն ինչ որ տեղի է ունեցել, արդեն ունեցել է, վերջ պետք է համակերպվենք դրա հետ։ Մենք պետք է համակերպվենք դրա հետ, վերջ։
հիմա ոչ թե մետրի կիլոմետրեր հաշվենք, պարոն Խաչատրյան, խնդրում եմ լսեք ինձ, հիմա պիտի համակերպվել այն ինչ ունենք, վերջ։ Իհարկե ոչ, իհարկե ոչ։ Ինչ անել։ Իհարկե ոչ, բայց ես ձեզ հարց եմ տալիս, թե չհամակերպվել երկու ճանապարհ կա։ Կամ վաղը բանակը գնում է ամեն ինչը հետ է վերցնում, որը չունենք, կամ ասնում ենք լուրջ աշխատանքի, սկսում ենք հզորանալ, սկսում ենք դիվանագիտական մեր կարողությունները օր ու ցերեկ օգտագործել այդ փաստաթղթի անընդմելի կետերը չեզոքացնելու։ Նույն իշխանության հետ ես ընդհանրապես ճշտում եմ։ Իհարկե ոչ, ես նորից եմ ասում, մենք այս փուլում պիտի մտածենք, ում ենք վստահում բանակցությունները, ինչ բանակցային ռեսուրս ունենք, ինչ ռեսուրս ունենք իշխանության որակը բարձրացնելու, եւ միանգամից ասում եմ, այդ ռեսուրսը հրապարակում այդ հարթակում չի միտինգի։ Միտինգում այն ռեսուրսն է, որը մեզ այսօրին հասցրել։ Միտինգում այն ռեսուրսն է, որի արդյունքում մենք այսքան պատրաստ իշխանություն ստացանք։ Բայց այդ միտինգների արդյունքում այս իշխանությունը եղավ իշխանության։ Այս խնդիրներն են, որոնք գիտեք ինչ կա, նորից հույս ունեն վերադառնալ կոռումպացված համակարգի։ Մենք տեսնում ենք ովքեր են ձգտում, եւ մեր ժողովրդին դի ասենք, դա չի լուծումը։ Պարոն Խաչատրյան, այդ ձգտողների, կներեք, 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 խնդրում եմ լսեք, այդ ձգտողների ցանկությունը քիչ է։ Իրանք կարող է ամեն մեկը օրը 10 անգամ ձգտի դառնալու վարչապետ մարտիկ ընտրեն։ Հետևաբար այդ ձգտումներին տուր կտալու ասել, իրենք ուզում են ոչ տեսեք, իրենք են գալի, կներեք, իրենց ձգտումները, այնքան ձգտողներ կային, ընտրություն եղավ եւ մարդիկ իրենց ձայնը տվեցին գործող իշխանության։ Ես ձեր նույն բանը ես եմ ասում, ասում եմ հիմա պետք է հետևաբար շահարկել այդ պահը, ըստ էության այս այսօր քաղաքական իշխանության խնդիր որևէ մեկը չի լուծում, առնվազն հայտարարությունների մակարդակով։ Նույնիսկ եթե իրենց հոգու խորքում ունեն այդ դավակնությունները, դա շատ քիչ է, թող պահեն իրենց հոգու խորքում, այսօր այլ ձևակերպումներով է տեղի ունենում այն զանգվածային ակցիաները, որոնք տեղի է ունենում։ Ես կարծում եմ, ես քիչ հույս ունեմ, որ նրանք ականջալուր կլինեն, բայց նորից եմ ասում, բոլոր կողմերին պետք է հրապարակային պայքարը տեղափոխել լսարանային քննարկումների։ Կրկնում եմ, կա անվտանգության խորհուրդ նիստ հրավերի, կա ազգային ժողով նիստ երթող հրավերի, կա կառավարություն, վերջապես կան նախկին ղեկավարներ, որոնք փորձեցին հավաքվել այս հարցի շուրջ հայտարարի գալ, վերջապես կա հասարակություն, ամենակարևորը կան փորձագիտական կառույցներ, կան դաշնակիցներ։ Հիմա այս բոլորը պետք է գործի դնի գործող իշխանությունը, ոչ թե մեկուսանա։ Գործող իշխանություն այսօր անելիք ունի, եւ դա պիտի մենք պահանջենք, որ արեք, կատարեք ձեր պարտականությունները, ոչ թե այսպես վիրավոր արջի նման անկյուն մտեք ու հարցակվեք ամեն մեկի լավ ձեզ հետ համաձայն չի։ Չի կարելի սա անել, անթույլատրելի է։ Բասամենք չհնչեցնենք, չասենք, որ միա դուք նստեք, ձեզ հաշիվ տվեք, ինչ երեսով եք գնալու Ալիևի բանակցելու, միա մտածեք դրա մասին։ Ո՞նց եք մտածում այդ խնդիրը լուծել, ո՞նց եք մտածում մեր դաշնակիցների մոտ վստահությունը մեծացնել, ո՞նց եք մտածում հասարակությանը համախմբել, եւ ո՞նց եք մտածում ես բախտախնդիրներին կներեք լռեցնել։ Երկխոսության ուրիշ ճանապարհ չկա, ապա գիտեք ինչ է, ձերբակալելով, բաց թողելով, պատժելով չի լուծվել։ Հերոսացնում եք անհարկի, ուրեմն հակահերոսների, մեր ժողովուրդը ներողություն, շատ իմաստուն վարքագիծ է դրսևորում, ասում ենք 17 կուսակցություն, չէ՞, դիպա 100-ից ավելի կուսակցություն կա, նացած առհամարն է, նրանց հետ չաշխատենք, եթե դրանք ինչքանով դրանք են կուսակցություն, այնքանով են մնացած ներողություն 83-ն են կուսակցություն։ Քանի հատ հասարակական կազմակերպություն կա, կներեք, լուրջ փորձագետներ կան, իհարկե սրանք բոլորը տարբեր կարծիքների մարդիկ են, բայց այդպես է ծնվում ճշմարտությունը, տարբեր կարծիքների բախումով, բայց մի բան իշխանությունը պիտի ասի, որ այո, իրենք պատասխանատու են եւ պատասխանատվությունը պիտի դրսեւորվի հեռանալով, այդ հեռանալու քարտեզը պիտի գծվի, որպեսզի նոր փորձանք չգա մեր գլխի։ Այսա պիտի հստակ ծանրու թեթևանել եւ որոշողը կլինի հայ հասարակությունը։ Բայց դրա համար ես նորից եմ ասում, լուրջ հարցերի պատասխան չունենք, որ համակարգով ենք շարունակելու, այս պարլամենտը կա, ցույց տվեց, չէ՞, որ սա չկայացած քաղաքական ուժերի բազարը դառնում։ Մեզ պետք է հստակ հեղինակավոր անձնավորություն, որը կարա պետությունը այս վիճակից հանի։ Հեղինակավոր անձնավորություն ակնհայտ դնի լավ դիվանագետ։ Հիմա դիվանագիտական դաշտում է պայքարը, ոչ թե ռազմի դաշտում։ Այդ ո՞վ է այդ լավ դիվանագետը հարթակում կամ կառավարությունում, ես չեմ տեսնում։ Բայց դրսում կան, մտածեք, տեսեք, մեկը չի, երկուսը չի, ուրեմն այս արձանը կտակ։
առարկային եւ ամենակարևորը 1-2-ի անունը կտա։ Ասում եք, ես ավարտեմ, եթե մենք ես ասում եմ իշխանությունը պիտի նոր դեմքով հանդես գա, այս ներկա իշխանությունը իր բոլոր երաշխիքները պիտի ստանա, որտեղ այս նոր իշխանության խնդրումը ոչ թե իր դավաճանությունն է, նրանք դավաճան չեն, ոչ թե իրենց ցույլությունն է, նրանք ցույլ չեն, սա նրանց ամփորձությունն է իշխանություն ունենալու, եւ դա իրենց մեղքը չի։ Մեղավոր են նրանք, ովքեր 20 տարի ես մեր ժամանակը չեմ խոսելու, ավիրեցին ես քաղաքական համակարգ եւ իշխանության եկավ ապատրաստ սերունդ, եւ ամեն ինչ մենք տանենք, որ այդ նոր սերունդի պայծառ դեմքերը պահպանեն քաղաքական իշխանությունը։ Սրանք լուրջ հարցեր են, ես նստել ու սենց ես հայատի կռիվ չի էլի, որ ասենք մեզ ծեծել են, գնանք մորաքոչ տուպեր ենք, մեյատե մենք ծեծենք, սա լուրջ բան է, պետության մասին ենք խոսում։ Այսինքն եթե մենք այսպես վերաբերվենք հարցին, պետք է բաց ասեմ, գործող իշխանությունը պիտի կազմի իր պատվով հեռանալու ծրագիրը, գործող իշխանությունը պիտի նախապատրաստի ավելի որակյալ իշխանություն ունենալու ծրագիրը, սա պիտի լինի թափանցիկ, գործող իշխանությունը պիտի նախապատրաստի լուրջ քաղաքական նոր համակարգի ուրեմն մշակումը, եւ սա չպիտի անել ներողություն հրապարակի հարթակում կանգնած այն ռուսերեն բարգա աբիժնիկների հետ, ուրեմն երկխոսության, նրանք մեր հասարակության ամբողջ կարծիքը չեն ներկայացնում։ Եվ ամենակարևորը, ես ռուսերեն դա կասեմ, մենք հիմա այն փուլում ենք, այ հիմա, երբ որ ասում են կանյեխ նա պիրիպրակի նիմինյայով, ռուսերեն ասեմ, հիմա փոխելու վախտը չի, հիմա փոխվելու նախապատրաստելու վախտն է, հիմա մենք այդ եւ այդ ժամանակ արտաքին աշխարհը մեզ հետ կաշխատի, հաշվի կնստի մեր տրամադրությունների հետ, հաշվի կնստի մեր, իհարկե կլինեն բախտախնդիրներ, ես դրանց 30 տարի է ճանաչում եմ, չեն էլ փոխվելու դրանք, կլինեն բախտախնդիր կուսակցություններ, դրանց արդեն 100 տարի է ճանաչում ենք, բայց կա նոր սերունդ, կա նոր մտածողություն, կա նոր գործարար խավ Հայաստանում, կա սփյուռք վերջին հաշվով, որը մեզ կոչում է զգացմունքյան, այս բոլորը մենք լուրջ ռեսուրս ունենք, ես գիտեք ինչ կա, ես թույլ տամ իմ տարիքս թույլ տալի ասել կյանքի, ուրեմն երբեմն կան պարտություններ, որոնք 3 հաստանակ են բերում, այս այդ պարտությունն է, եթե մենք այս պարտությունը սթապ գնահատենք, մենք հաստանակների են գնալու, եթե մենք այս պարտության մեջ մեղավորներ չփնտրենք, այլ մեղավորություն փնտրենք բոլորիս, մենք հաստանակ ենք, այսինքն ուզում եմ ասեմ, որ կյանքը չի ավարտվում, այդ թվում պետության նոր է սկսվում, նորից եմ ասում, իմ կյանքում դա եղել է, ես իմ օրինակ, կան պարտություններ, որոնք հաղթանակներ են բերում, պիտի այդ պարտությունը արժանապատվորեն տանել, ոչ թե մեղավոր քնդրել, կոպիտ ասած սա մեր բոլորի պարտություններ, բոլորովս էլ պատասխան պիտի տանք։ Շնորհակալություն պարոն Խաչատրյան հարցազրույցի համար։ Արգելի հեռուստատեսողներ, Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Վիգեն Խաչատրյանի հետ ենք զրուցում, շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար։